Այս քաղաքացիները Ռուսաստանի դեսպանատան առջև են հստակ մտահոգությամբ։ Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմակայանը դարձել է լուրջ սպառնալիք Հայաստանի իշխանության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության համար։ Որպես օրինակ, նրանք ներկայացնում են վերջին դեպքը։ Գյումրիում 57-ամյա բնակիչ Ջուլիետ Աղուկասյանի սպանության մեջ կասկածվում է ռուսական 102-րդ ռազմակայանի զինծառայողը։ Նրանք ուղերձով դիմում են Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպերկինին։ Մենք պահանջում ենք, որ դուք անձամբ տեղյակ վահեք Ռուսաստանի դեսպանության Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ղեկավարությանը առկա հանգամանքների մասին, ձեռնարկելու անհրաժեշտ և գործնական քայլեր իրավիճակը հիմնովին փոխելու ուղղությամբ։ Պահանջում ենք, որպեսզի ռուս զինծառայողները հարգեն ՀՀ օրենսդրությունը և հետևեն դրանց ու ենթարկվեն Հայաստանի ողջ տարածքում։ Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանի գնահատմամբ հայ-ռուսական հարաբերությունները կարող են լինել արժանապատիվ միայն մի պայմանով։ Պահանջում ենք, որ ռուսական զորքերը դուրս բերվեն Հայաստանի տարածքից։ Սա հիմնակարն է, որի վրա կարող են կառուցվել նաև այլ քաղաքական պայմաններ, միայն դրանից հետո մենք կկարողանանք իրավահավասար, արդար և նաև բարեկամական հաստատել հարաբերություններ, ինչպես Ռուսաստանի միջալոց, այդպես էլ Թուրքիայի հետ։ Ցուցարարները պահանջում էին, որպեսզի հայկական կողմին հանձնեն սպանության մեջ կասկածվող ռուս զինծառայողին։ Նրանք պահանջագիր նամակ էին պատրաստել, բայց քանի որ դեսպանատնից որևէ մեկը նրանց չմոտեցավ, նամակը պարզապես նետեցին արկղի մեջ։